Սա ամենահամեղ և ամենահեշտ պատրաստվող էկլերների բաղադրատոմսն է։ Կաթսայի մեջ լցնում ենք ջուրը, բուսայուղը, աղը, դնում ենք գազօջախի վրա, անընդհատ խառնում ենք մինչև եռալը։ Երբ որ եռում է, ավելացնում ենք ալյուրը, բահիկի օգնությամբ այսպես տպտպացնելեն անընդհատ խառնում ենք, այնքան, որ այն չկպնի կաթսայի հատակին։ Վերցնում ենք գազօջախի վրայից, ծածկում ենք սննդային թաղանթով և թողնում սառչի։ Հետո մեկ-մեկ անընդհատ հարելեն ավելացնում ենք 5 ձու։ Եթե ձեռքի տակ մանր ձվեր են, կարող եք ավելացնել 6 ձու։ Գդալների օգնությամբ այն դնում ենք յուղաթուղթով ծածկված ջեռոցի տապակի վրա, դնում ենք 200 աստիճանի տակ միացրած ջեռոցը մինչև բարձրանան և կարմրեն, այնուհետև իջացնում ենք 160-170 աստիճանի տակ և թողնում 30 րոպե։ Պատրաստում ենք կրեմը։ Հարում ենք 250 գրամ փափուկ կարագը, քիչ-քիչ ավելացնում ենք խտացրած կաթը, վանիլինը և կրկին լավ հարում ենք։ Կտրում ենք մեջտեղից, մեջը դնում ենք կրեմը, ծածկում ենք, վրան շաղ ենք տալիս շաքարի փոշին վանիլին հետը խառնած, այդպես ավելի համեղ է լինում։ Ահա պատրաստ է։ Եթե դուր եկավ բաղադրատոմսը, բաժանորդագրվիր, հավանիր և մեկնաբանիր։